Ռուս-օկրաինական պատերազմի հետևանքով Ռուսաստանից Հայաստան ապրանքների ներմուծումը կավալանա, իսկ տրանսֆերտները կնվազեն, այս մասին 24 TV-ի եթերում ասել է ամերիկյան Համարսանի բիզնեսի եւ տնտեսագիտության քոլեջի դեկան Հայաստանի ինդրապետության նախկին փոխվարչապետ Վաչե Գաբրելյանը։ Նրա խոսքով ստեղծված իրավիճակում այն է արևմտքի պատժամիջոցների ֆոնին ըստեյության դժում են բոլոր կողմերը այն անդրադառնում է բոլոր կողմերի տնտեսությունների վրա շահում են միայն Չինաստանը բանախոսի ըստ մամբ չնայած արևմտյան պատժամիջոցները բազմակողմանի են ու իրան ցավալովան նախադեպ Միևնույնն է միջազգային շուկայից ռուսներին ամբողջությամբ հանել հնարավոր չէ։ Արավելագույնը 1-2 շաբաթից Ուկրաինայում ռազմական գործողությունների ակտ фаզան կավարտվի ու կսկսվեն բանակցություններ։ Այս մասին 24 TV-ի եթերում ասել է խաղ տեխնոլոգ Կարեն Խոչարյանը։ Նրա խոսքով այդ պատժամիջոցային դիմակայունությունից ամենից շատ դժում է Եվրոպան, իսկ ամենից շատ օգտվում է ԻՄՆ։ Ուկրաինայի համար հիմա գլխավորը ժամանակ ձգելն է, նրանք այդպես էլանում են այս բանակցություններում նա պատակա հյութելն է ՌԴ-ին ՌԴ-ն էլ է դալ շատ լավ հասկանում ավելին նա շատ լավ գիտակցում է որ արևմուտքի հույսը նաև ՌԴ-յում ներքին ամբոստությունն է որը պեսի հասարակությունը ոթքի կանգնի եւ ընդվզի գործող իշխանություններին նշել է քոչարյանը բանախոսի պնդումը հհ-ի պետք է հետեւություն արվեն այս զարգացումների կապակցությամբ ինչը սակայն մենք չենք տեսնում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ուղերձ է հղել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին՝ հայ-ֆրանսիական դիվանագիտական հարաբերության հաստատման 30-ամյակի կապակցությամբ։ Էմանուել Մակրոնի ուղերձը պատোনակում է Հայաստանի համար արժեքավոր շնորհադրումներ։ Իհարկե դրանք հնարավոր է դիտարկել նաև Ֆրանսիայում նախընտրական դրամատրութիան համատեքստում։ Ապրիլին նախատեսված է Ֆրանսիայի նախագահի ընտրություն, իսկ գործող նախագահ Մակրոնը լինելու է թեկնածու։ Իհարկե նախորդին Ուկրաինական ճգնաժամի առթիվ ֆրանսի պատերազմի եւ անվտանգության սպառնալիքների ապարագայում Ընտրության հետ աջակցման հնարավորությունը, սակայն բոլոր դեպքերում իրադրությունը նախընտրական է, իսկ Ֆրանսիայի հայ համայնքը իր կազմակերպվածության եւ նաեւ ֆրանսիական քաղաքին բարձր ինտեգրացիոն շնորհիվ աշտապես համարվել է նախագահի տեխնացների համար կարևոր հասցեատեր։ Այդ ամենով հանդերձ նախագահ Մակրոնի ուղերձի շեշտադրումների քաղաքական կարևորությունը արժանի է դիտարկման։ Այդ իմաստով հatkarնշական այն որ Ֆրանսիայի նախագահ խոսում է հայ ֆրանսիական գործակցության լայն եւ բազմապրոֆի Անգրկվացության հարթակ ձևավորելու մասին, որի առընչության Մարտինին նախատեսում է համաժողով Ֆրանսիայում եւ Նիկոլ Փաշինյանին հeravirum մասնակցելու դրան։ Կարևոր ընդգծում, որ Ֆրանսիան горծընկեր դիտարկում է Հայաստանի երիտասարդությունը։ Այստեղ տողատակում թերևս պետք է շոշափել նոր գործընկերների հրամայականը։ Քանի որ նոր աշխարհն ու հարաբերությունների նոր ռակին նոր արդյունքի անդրադարձությունը կարևոր են դարձնում, նաև նոր գործընկերների արկայությունը անշուշտ կարևոր է նախագահ Մակրոնի հավաստիացումը, Արցախյան հարցի վերջնական ու տևական կարգավորման գործում։ Ֆրանսիայի վճռական մոբիլիզացիայի առընչությամ կարող են ապավինել Ֆրանսիայի վճռական մոբիլիզացմանը ինչպես երկողմ, այնպես էլ ՀՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակում հասնելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական կարգավորման նպատակով դեէսկալացիոն միջոցառումների ընդունման դրում է ֆրանսիայի նախագահը։ Փարիզի այդ շահագրգռվածությունն ու պատրաստակամությունը անշուշտ չէ պետք է ահայաստանում իռացիոնալ կամ պատրանկային սпасումների հերթական ալիքի առիթ։ Միաժամանակ սակայն այդ պատրաստածությունը շատ կարևոր է հայաստանի համար արցախյան եւ հայ-ադրբեջանական հարցում։ Քաղաքական ճկունության համար ինչի հարցը առավել հրամայական ու կենսական է դառնում այսօր ուկրաինայում տեղունեցող պատերազմը ու մեր ռեգիոնի ուղղությամբ հնարավոր մետաստազները։